Ես կցանկանայի, որ մեր խոսքը սկսեինք հենց Սամվել Կարապետյանի հայտնի մի քանի վայրկյանանոց հարցազրույցից, որտեղ նա ուղղակի խոսել էր հայ առաքելական եկեղեցուն աջակցելու մասին եւ սա պատճառ կարծես դարձավ, որ այս գործընթացը մեկնարկի եւ հասնի մինչեւ էլեկտրական ցանցերը լիցենզիայից զրկելու, այսպես ազգայնականացնելու կոչերի։ Հանգուցալուծումը որտեղ եք տեսնում, որովհետև իշխանություններ եկեղեցի այս տարանջատումը շարունակվում է եւ իշխանությունները անզիջում են ընդդեմ եկեղեցու այսպես իրենց այսպես կոչված պայքարի մեջ։ Շնորհակալ եմ հարցերի համար, ոչ եկեղեցու վրա հարձակումներն են նոր, ոչ հանուն եկեղեցու մեր պայքարն է նոր, հայ առաքելական եկեղեցին դարեր շարունակ եղել է հարձակումների տակ ու բնականաբար այդ հարձակումների վերջին հենց այս իշխանությունների դրսևորումը դեռևս 2019 թվականին էր, երբ նույնպես մենք բոլորս մեր ձևով ի պաշտպանություն կանգնած էինք եւ կանգնած ենք հայ առաքելական եկեղեցու համար։ Բնականաբար վերջին այս շրջանում, երբ հակաեկեղեցական շարժումը սրվեց եւ ակնհայտ է, որ իշխանություններին նոր թիրախ էր պետք, որովհետև իրենք արդեն 7-րդ տարին է մարդկանց ահաբեկում են նախկինների մասին այդ իրենց ատելության խոսքով ու բնական է, որ մարդիկ հոգնել են, դու չես կարող մարդկանց տարիներ շարունակ նախկիններ ասելով անդադար տանես դեպի նորանոր կորուստներ ու նոր թիրախ ստեղծելու, նոր չարի կերպար ստեղծելու համար է, որ ահավասիկ թիրախավորվեց ամենայն հայոց հայրապետը։ Ու բնականաբար բոլորս թե հայ ժողովուրդը, քրիստոնյա ժողովուրդը, թե հայ առաքելական եկեղեցու բարերարները ամեն մեկն իր ձևով կանգնած է ի պաշտպանություն մեր ինքնության եւ արժեքների, նույնիսկ ես կասեմ, որ այսօր ոչ թե հայ առաքելական եկեղեցու պաշտպանությունն է կարևոր որպես այսպես առանձին ինստիտուտ, այլ թիրախավորված է ընդհանրապես մեր ինքնությունն ու արժե համակարգը։ Հետևաբար մենք որևէ առանձին կառույց չենք պաշտպանում, այլ հայի տեսակն ու ինքնությունը եւ արժանապատիվ ապրելու մեր երկրում պատվով ապրելու, թշնամու առաջ չստորանալու կարևորագույն արժեքներն ենք պաշտպանում, ոչ թե կոնկրետ որևէ կառույց։ Եվ պաշտպանում ենք մեր ձևով ու արդեն գիտեք, թեկուզ եթե խոսենք վերջին ամիսների մասին, բոլորի համար ակնհայտ է, որ մեր ձևը հայրենասիրությունն է, հավատարմությունն է, հայրենիք շենացնելն է, հայրենիքի համար պայքարելն է թե պատերազմի դաշտում, թե խաղաղության մեջ եւ հանուն խաղաղության, բայց մենք ակնհայտ տեսնում ենք, որ խաղաղություն չկա եւ այն ինչը մենք նույնիսկ անվանում ենք խաղաղություն, դա ակնհայտորեն պատրանք է ահաբեկությամբ։ Բայց ամեն դեպքում իշխանությունների օրակարգը պահողներ եղան հենց նաև եկեղեցու ներսից մի քանի անձինք են իհարկե նույնիսկ մեկ տասնյակի չեն հասնում, բայց ինչու այդպես եղավ, ինչու մայրաթոռի մայր եկեղեցու այսպես տվածը չգնահատվեց եւ ավելի գնահատելի եղավ իշխանությունների այսպես օրակարգը, այսինքն Կեսարինը չտվեցին Կեսարին, Աստծունն էլ Աստծուն։ Մենք ես ուզում եմ ամփոփելով խոսքը ասել, որ նույնիսկ շատ մեծ երևակայություն ունենալու պարագայում մեր ձևով խոսքի ենթատեքստում նույնիսկ չի կարելի տեսնել ահաբեկության միտում եւ ընդհանրապես տարիներ շարունակ մեզ ահաբեկում են պատերազմով։ Եթե չտանք պատերազմ կլինի, եթե սա ասենք պատերազմ կլինի, իմ կարծիքով հոգեբանական ահաբեկչությունը, որը այսօր իրականանում է Հայաստանում, այս ատելության մթնոլորտը, որ ամեն վայրկյան սերմանվում է, այս ձերբակալությունների եւ քաղաքական ձերբակալությունների անդադրում շարքը թե հոգևորականներին, թե հասարակական գործիչներին, թե հիմա առաջկայում տեսնում ենք, որ ակնհայտ միտումը կա լրագրողների հետ կապված, այս ամենը իհարկե հոգեբանական ահաբեկչություն է եւ սարսափելի ճնշում հայ ժողովրդի վրա եւ մենք ահաբեկիչներ չենք, չգիտենք թե իրենք ինչից են ահաբեկված։ Երևի իրենք ահաբեկված են իրենց իսկ ստերից, երևի իրենք ահաբեկված են իրենց իսկ սերմանած ատելության մթնոլորտից եւ տարիներ շարունակ այնպիսի մի ատելության մթնոլորտ են գեներացրել եւ այնպես են իրենց ամբողջ թիմը կառուցել կոմպրոմատների հիման վրա, ամբողջ իրենց քաղաքական կուսակցությունը պահել կոմպրոմատների վրա, որ ակնհայտ է, որ այդ ստի կայսրությունը պայթելու է եւ այդ պայթյունի բեկորներից տուժելու են հենց իրենք։
ենք։ Եթե իրենք իրենց իսկ ստեղծած կայսրության ահաբեկությունից են ահաբեկված եւ իրենց իսկ ստեղծած ատելության մթնոլորտից են վախի մեջ, ապա մեզ մնում է միայն աղոթել իրենց համար։ Մենք ահաբեկիչներ չենք, որևէ հայ մարդ, որևէ հայ ինքնություն ունեցող մարդ երբեք չի ենթադրի պայքարել հանուն հայրենիքի ահաբեկչությամբ։ Ես դա դատապարտում եմ եւ այո դատապարտում եմ հենց այն ահաբեկչությունը, որ հոգեբանորեն անում է տվյալ իշխանությունները։ Ինչի վերաբերում է եկեղեցուն, եկեղեցին իր միաբանությունը մշտապես ի ցույց է դրել ամբողջ աշխարհին, հայ առաքելական եկեղեցին տարբեր կայսրությունների դեմ պայքարելիս ունեցել է թե նահատակներ եւ թե անշուշտ ունեցել է մարդիկ, որոնք մարդկայնորեն վախեցել են եւ ինչ որ փուլում տրվել են գայթակղությունների, ներողություն Քրիստոսի 12 առաքյալների մեջ էլ կար մեկը, որը չգնահատեց այն տիեզերական, փրկչական, այդ հզոր ընծան, որ Քրիստոսի հարության ավետիսներ եւ նախընտրեց 30 արծաթ ինքնասպանությունը։ Մարդիկ տարբեր են, մարդիկ մշտապես տարբեր իրադարձությունների մեջ տարբեր որոշումներ են կայացնում եւ երբեք պետք չէ նաեւ այդ մարդկանց դարձն ու ապաշխարությունը այսպես ուղղակի չեղարկել ու այդ հույսը պիտի ունենանք։ Ես մշտապես ասում եմ բոլոր նրանց, ովքեր տարբեր կոմպրոմատներից վախենալով, 30 արծաթով գայթակղվելով, մարդկայնորեն սխալվելով ընտրում են այդ ճանապարհը, ես ուղղակի խնդրում եմ, որ ինքնասպան չլինեն, որ այնուամենայնիվ գտնեն ապաշխարության ճանապարհը, չէ՞ որ հենց Հուդան թեև ինքնասպան եղավ, բայց Պետրոսն էլ էր, չէ՞ ուրացել։ Այն էլ 3 անգամ ուրացավ Քրիստոսին, բայց վերջում ապաշխարեց դառնորեն արտասուքով իր մեղքերը լվաց ու ներում գտավ։ Հետևաբար մենք պետք է Պետրոս լինենք եւ ոչ թե Հուդա, բայց մեղքեր գործում ենք բոլորս։ Հասկանալի է, շնորհակալություն։ Հաջող։